Տավուշը միջազգային լրատվամիջոցների դիտակետում սահմանազատման անվան տակ հայրենիքը մասնատելու դեմ պայքարը նոր փուլ է մտնում։ Ուրախացեք, քուրքը գալիս է, ուրախացեք։ Հազարավոր ուժայիններ հսկում են իրանցը, ներս ու դուրս են կարողանում անել միայն դեղացիները անձնագրով։ Սեյրան Օհանյանը պարզվում է իրավունք չունի դուով խոսել Արթուր Հովանեսյանի հետ, թեժ կրքեր խորհրդարանում։ Անբարոյական սրտեր եք։ Իվարկյան, խնդրում եմ նստեք, պարոն Օհանյան, դուք անօթաչու թրջող շիշ եք ուղարկել համբյոնից խոսող պատգամավորի ուղղությամբ։ Եղնիկների լեգենդար հրամանատարի առաջին հրապարակային անդրադարձը 44 օրյա պատերազմին, ինչ է պատմել Կարեն Ջալավյանը։ Ցեղասպանի համբավով Թուրքիան եւ Իսրայելը նոր բախման շեմի, Անկարան սառեցնում է Թել Ավիվի հետ առևտրային գործակցությունը։ Եվ Ստամբուլը հայ ըմբիշների վերջին օլիմպիական հնարավորություն, ազատ ոճայինները կփորձեն ավելացնել ուղեգրերի թիվը։